Բարևում շատ սիրելի բաժանորդներ և ալիքի նորարիցելուներ, ձեզ հետ կրկին Սուրենն է, և երկար դադարից հետո իմ խորհուրդները թողարկումը շարունակվում է, և ես շարունակում եմ պատմել լավագույն հայկական YouTube-ն ալիքների մասին, և այսօր ես ձեզ պատմելու եմ չափազանց հետաքրքիր և որակյալ մի կաթանկյան ալիքի մասին. Այս ալիքում դուք կարող եք տեսնել բազմաթիվ հետաքրքիր ֆուտբոլային չելենջներ Նակազանյայով, բազմաթիվ հետաքրքիր պրանքներ և սոցիալական էքսպերիմենտներ, նկարված թաքնված տեսախցիկով Երևանի փողոցներում։ Այս ալիքը չափազանց որակյալ է, այս ալիքի վիդեոները կատարված են չափազանց որակյալ մոնտաժով և երաժշտական հիանալի ձևավորմամբ։ Ալիքը իրոք բացալիք է իր տեսակով, և ամենալավագույն ալիքներից մեկն է հայկական YouTube-ում։ Բոլորիս խորհուրդ եմ տալիս անպայման բաժանորդագրվել մի կաթանկյան ալիքին և դիտել բոլոր հիանալի չափազանց որակյալ վիդեոները։ Մի կաթանկյան ալիքի հղումը կլինի նկարագրությամբ բաժնում, և նաև ալիքի հղումը կհայտնվի նաև ձեր էկրաններին մի քանի վայրկյանից։ Նաև նշեմ, որ նկարագրությունների բաժնում կլինի իմ խորհուրդները թողարկման պլեյլիստը, այնպես որ կարող եք մտնել և նաև դիտել մնացած վիդեոների իմ խորհուրդները թողարկման։ Եթե կարծեք իմ սիրելի բաժանորդներ, այսքանով ավարտում ենք իմ խորհուրդները թողարկման 15-րդ թողարկումը, շուտով կլինի նաև իմ խորհուրդները թողարկման 16-րդ թողարկումը։ Բոլորիս հետ շատ շնորհակալ եմ դիտման համար։ Մեկնամասնությունների բաժնում կարող եք դրել, փորձել գուշակել, թե որ ալիքի մասին ես կպատմեմ 16-րդ թողարկմանը, տեսնենք կարողանաք արդյոք գուշակել, բաժանորդագրվեք նաև իմ ալիքին, ովքեր որտեղ չեն բաժանորդագրվել, դրեք լայքեր, տարածեք այս վիդեոն ձեր էջերում։ Բոլորիս հետ ևս մեկ անգամ շատ շնորհակալ եմ դիտման համար, ձեզ հետ Սուրենն էր, ամենահետաքրքիրը դեռ առջևում է, կհանդիպենք, հաջողություն!